Հայրս, բարև ձեզ։ Ո՞նց եք, իմ ախպերներ։ Կներեք, որ ասենց ուշ-ուշ եմ այս վիդեոներ գցում, ավելի ճիշտ համարյա մի քանի ամիս ա վիդեո չէի գցել, կներեք այդ ամեն ինչի համար, դե քելեք հիմա էտանք մեր սիրված խաղը խաղանք, մեր սիրված խաղն էլ դե ոնց կարա Roblox-ը չլինի, իմ ախպերներ։ Ինչ էր։ Քելեք Վիրիսի սատ խաղանք, ովքեր խաղում են, կարան ինձի միանան։ Իմ անունն է Ռոմ, տակի գծիկ, 4 հատ 7։ Տենց ասեմ, կարճ։ Ինչ էր։ Մտանք խաղ հիմա, ժողովուրդ ջան։ Րոպե ձայնը մի քիչ բարձրացնեմ, ասենց իջացնեմ։ Հայրս, էս իմ սադն ա, ինչպես դուք տեսել եք, որ այն ժամանակ հիշում եք, ուղղակի էս իմ Roblox-ը ջնջվել էր, ու էս իմ թազա Roblox-ն ա։ Ես ունեմ երկու հատ սադ, ասենց մեծ բան եմ արել, ասենց մեծ աճ է հայր, հələ դուք սրա մեծությունը նայեք։ Ու մի օր էլ ձեզ էլ կասեմ, թե ոնց կարա այսպես մեծ աճի, մեծ աճի, էս չգիտեմ, որը ուզեք։ Մի օր կասեմ, եթե հավաքեք 10 լայք այս վիդեոյին։ Անպայման լայքերը դրեք, բաժանորդագրվեք, որ հասնենք 350 լայք։ Բաժանորդ։ Դե ինչ, հիմա անցանք խաղին։ Ես հիմա կծախեմ այստեղից իմ իրերը, այստեղ որոնք վերցրել եմ։ 1 միլիոն, ինչպես դուք տեսնում եք, իմ մոտ 89 KA, այտենց իսկական անունը չգիտեմ, բայց լիքը փող կա, ու եթե մտնեք ինձի դռուկ տակ, հնարավոր է ձեզ էլ 1 KA տամ, այտենց ասեմ։ Կամ չգիտեմ, տրիլիոն, ինչքան փող ուզեք, կտամ ձեզ։ Ինձի մենակ բաժանորդագրվեք, հետևեք իմ ալիքին ու դուք մի օր ինձ կտենաք, համ կտենաք, համ իրար հետ կխոսանք, համ կխաղանք, համ իրար դռուկ կտանք, համ, չգիտեմ, ձեզի փող կտամ, սերմեր, սենց էս իմ սադից բաներ կտամ, կծախեք, փող կստանաք։ Ովքեր առաջին անգամ են իմ ալիքում, միշտ պտի լայք դնեն։ Հայ, ձեզ չեմ պարտադրում, բան չեմ անում, բայց ինձի հետևեք, ովքեր հետևում են, ապրեն, մալադեն։ Այդպես ասեմ։ Ես այստեղ ճաշ էի սարքել ու հեսա, րոպե տամս ես մարդուն։ Սխիչ տվեց։ Այս լավ սադը։ Բայց հայերս, ովքեր ասենց սադեր չունեն ու փող չունեն ու առաջին անգամ կխաղան վիրուսի սադ, ինձի կարող եք դռուկ տալ ընդամենը, և ես ձեզի կտամ ինչ ուզեք։ Ձեզի փող կտամ, այտենց, չգիտեմ, ձեզի ինչ ասեք կտամ, ձեր հետ կխոսամ։ Նաև հնարավոր ա, որ մեկի համարը վերցնեմ։ Այնպես որ, երևի այսօր մի րոպե հայերս, լավ, այսօր մենք խաղելու ենք, ինձ թվում ա մենք խաղանք երկու հատ խաղ, որը մեկը վիրուսի սադն ա, մեկն էլ պտի դուք հաջորդ անգամ կոմ կգրեք, թե որ խաղը խաղանք։ Իսկ հիմա արդեն նոր-նոր անցանք խաղի։ Կներեք, որ շատ խոսացի բաների, բայց հիմա խաղում ենք։ Ինչպես տեսնում եք, այստեղ բանը, ես այստեղ բան եմ աճացրել, ու ինքը լավ էլ մեծ աճել է։ Բայց սա առաջին անգամ եմ սովորում։ Հիմա եկեք տենանք, թե էսի ինչքան փող է տալիս մեզ։ Սրա մեկը։ Ընդամենը Էս ինչ է։ Ու ահա, նաև ձեզ կտամ էսենց կենդանիներ։ Ու իրար հետ շատ լավ ժամանակ կանցկացնենք։ Так, ակելը կես ոսկին դնենք ստեղ, վաղուց չի դրել։ Ստեղ էս բանն է, սի թող մնա այդտեղ, ոչ։ Հիմա հայրս ինչ անենք, չգիտեմ, բայց ինձ թվում է եթանք, ասեմ ինչ անենք, հայ, էդ մենք այն մարդու մոտ, դե ես մի քիչ իմ ընկերոջ հետ խաղացի, այտենց ավելի ճիշտ աղբրոջս։ Գնանք էս մարդը ինչ ունի։ Այստեղ տանանք իսկի լավ ձու կա։ Չկա էլի։ Այս մի բան էլ չկա, հայր։ Տեսեք ես։ Նաև ես ձեր համար, հանուն ձեր համար կարող եմ պատրաստել պարկուր։ Հա, կարող եմ պատրաստել։ Այս ես իրեր ունեմ, կարող եմ այդ իրերով սենց պարկուրներ կազմակերպել։ Օ, ես այստեղ Օպա։ Ջերմում եք հայրենց։ Եկա հասա ու ծնգաց։ Չգիտեմ ալան։ Ու հաջորդը գրեք ինչ խաղանք։ Roblox, նույնն էլ Roblox-ի մեջ ինչ խաղանք, չգիտեմ, ուրիշ խաղ խաղանք, ես կքաշեմ այդ խաղը և կխաղանք։ Քլե, քլե, էս սրանք սաղը, էսինց սաղը հավաքենք, հա, ու տանենք ծախենք, տենանք ինչքան փող կտա մեզ։ Ասենց էստեղ էլ, այ։ Ես մի քիչ ծախենք, տենանք մի միլիոնի կարգի կտա։ Ոչ, 15 միլիոն։ Լայքը։ Ան, դուք հայրս հələ գրեք կոմերում դուք ինչքան լայք ունեք, ես այսքան 15-ը լայք ունեմ, իսկ դուք գրեք կոմենտներում։ Ձեր կարծիքը իմ համար շատ հետաքրքիր է։ Так, լքել եք, մի հատ իրա մոտ գնամ, մտնում ինքը ինչ-որ բան է, ես չեմ ճանաչում։ Լավ, հələ մի րոպե հայրս, տենանք, ես ես, հա, ես կգրոք ես ինչի համար։ Սրանց բան չեմ հասկանում։ Ստեղ պետք է անեմ։ Ես вообще չեմ դառնում։ Եթե կարող գրեք կոմենտներում։ Ստեղ թազա բաներ ավելացրած։ Ստեղ մի քանի հատ է թվում է։ Հեսա։ Հայրս, դե ինձ թվում է արդեն ավարտենք վիդեոն։ Կներեք, որ սենց կարճ ստացվավ, բայց շուտով ավելի երկար կլինի մեր վիդեոները։ Եվ կհետևեք իմ ալիքին։ Լավ, դե լայքերը դրեք, պատպիսկա եղեք ու ես կանեմ հաջորդ վիդեոն։ Ասել եմ 5 լայք, լավ, 5 լայք։ Ու ես կանեմ իմ հաջորդ վիդեոն։ Դե բոլորիդ ցտեսություն։